Էկոլոգիապես ավելի մաքուր միջավայր եւ առողջ ապրելակերպ ունենալու համար հեծանվված սպորտի եւ հեծանվային զբոսաշրջության ֆեդերացիայի անդամները կոչ են անում անցնել հեծանվային երթևեկության։ Այդ նպատակով հոկտեմբերի 25-ին Գյումրիում անցկացվեց հեծանվային մարաթոն։ Մասնակցության համար Գյումրի էին ժամանել հեծանվորդներ մայրաքաղաքից եւ հանրապետության այլ վայրերից։ Հեծանվված սպորտի եւ հեծանվային զբոսաշրջության ֆեդերացիայի նախագահ Արման Անթոնյանի խոսքերով մարաթոնը ունի մեկ նպատակ եւս՝ մասնակիցներին ծանոթացնել Գյումրու պատմամշակութային ժառանգությանը։ Վստահ եմ, որ Գյումրին կսիրի, կընդունի այս եւ սիրողական սպորտաձևը եւ ինքը արդեն հիմք կլինի հեծանվային մշակույթում հեծանիվ օգտագործել որպես տրանսպորտային միջոց։ Գյումրիում իհարկե միանշանակ արձագանքները մեծ են, այստեղ նաև մեզ միացել են գյումրեցի հեծանվորդներ, մարդիկ ովքեր նաև հարակից գյուղերից են, իհարկե գովելին եւ ուրախալին նաև այն է, որ մեզ այսօր միացել են նաև աղջիկներ։ Այսօր սիրողական հեծանվված սպորտի ֆեդերացիան, որը կազմակերպել է այս միջոցառումը, միայն մեկ նպատակ ունի, որ Գյումրիում զարգացնենք հեծանվային մշակույթը եւ որ կարեւորն է գյումրեցիներին սիրել տանք հեծանիվը։ Դուք ունեք ձեր տրանսպորտը ֆայտոնը, բայց կարծում եմ ֆայտոնի ժամանակակից տարբերակը, որը ոչնչով չի փոխարինի ֆայտոնին, բայց գոնե մի փոքր կարող է կոմպենսացնել, դա հեծանիվն է։ Մարաթոնի մասնակիցների շարքում էր նաև ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանն իր որդիների հետ։ Այսօր մենք ընդամենը քարոզում ենք, ողջունում ենք եւ ասում ենք, որ առողջ ապրելակերպը լավ բան է, բացի դրանից է ամենակարևորը էկոլոգիապես մաքուր փոխադրամիջոց է։ Բաբան եկավ ասեց, ես էլ սիրով մասնակցեցի։ Հաճելի է։ Գյումրու կայարանամերձ հրապարակից մեկնարկեց հեծանվավազքը։ Մասնակիցների կարծիքով նման մարաթոնների անցկացումը կնպաստի Գյումրիում այս մարզաձևի զարգացմանը։ Մեծ ուրախություն էր մեզ, որ մեր երևանցի ընկերները գալու են այստեղ եւ միասին, այսպես ասած, պրոպագանդելու ենք հեծանվային մշակույթը։ Շատ աշխույժ է պահում մարդու օրգանիզմը ակտիվ, ընդհանրապես հոգնածություն չես զգում։ Մի ժամ քշես աշխատելուց հետո արդեն բավական է, որ ուժեր վերականգնվի։ Ավելի շատ հեծանիվով եմ նախընտրում երթևեկել, քան տրանսպորտով։ Ճանապարհային երթևեկության կանոնների բացակայությունն ու վարորդների վերաբերմունքը որոշակի դժգոհություններ էին առաջացրել հեծանվային սպորտով զբաղվողների մոտ։ Մեքենաները հաջախագի լինում է, որ չգիտեմ, որ օրինակ հեծանիվը համարվում է տրանսպորտային միջոց եւ չեն զիջում, մեզ հաջախագի խնդիրներ է լինում, բայց փորձում ենք զգույշ վարել, որպեսզի վտարներ չլինեն։ Очень трудно, дорогу не уступают водители, многие ругаются, обзывают, сигналят. Очень трудно здесь кататься в городе, поэтому я утром рано катаюсь в 7 часов. Чтобы никого не было. Վերջերս արդեն հաստատվել է հեծանվորդների համար հատուկ ուրեմն ճանապարհային երթևեկության կանոնները, որտեղ որ մեր ճանապարհները թույլ են տալիս իրենց լայնության հաշվին ունենք եւ պատրաստում ենք նախապատրաստում ենք արդեն հեծանվային ուղիների ուրեմն պատրաստումը, իսկ որտեղ որ նեղ են, մենք եկել ենք այն եզրահանգման, որ առաջին գիծը օրինականորեն կիսվի ավտոմեքենայի վարորդի եւ հեծանվորդի միջև։ Գյումրիում անցկացված մարաթոնի մասնակիցների թիվը գերազանցում էր 70-ը։ Նրանք շրջեցին քաղաքի կենտրոնական հատվածներով եւ ծանոթացան տեղի պատմամշակութային ժառանգությանը։ Ոչ եմ անում բոլորը մասնակցեն, որ Գյումրիի երիտասարդությունը եւ ոչ միայն երիտասարդությունը, բոլորը միանան մեզ, զբաղվեն առողջ ապրելակերպով, քշեն հեծանիվ, անցնեն երկու ակին, 4 ակից իջնեն, անցնեն երկու ակին։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։